Տիգրան Ավինյանն ասում է, որ մարդիկ փափախով քուրդ չեն։ Ձեր կարծիքով նա սրանով չի վիրավորում քուրդ ժողովրդին։ Փափախով քուրդ, այսինքն ինչ։ Բայց ինքը լավն է, իր ընտանիքը, իր հորը, որ տեսանք, ինչ է նշանակում մարդիկ փափախով քուրդ են։ Այդ փափախով քուրդերի մեջ էլ այնքան լիքը մարդիկ կան։ Նա այսպես չի վիրավորում քուրդ ժողովրդին։ Իհարկե վիրավորում է։ Ամեն մի ազգ էլ իր լավն էլ ունի, վատն էլ ունի, չի կարելի։ Մեր շենքում ապրենք, ջանր։ Իհարկե ամեն մի ազգի մեջ էլ լավն էլ կա, վատն էլ կա, բայց որ մենք տեսանք իր ընտանիքը, իր հորը, որից ինքը դաստիարակություն է ստանում, մենք արդեն լրիվ պատկերացնում ենք այդ իր բարոյական կերպարը։ Ընդհանրապես մարդը, որ խոսում է, նայում է, խոսում է, վերաբերվում է, արդեն մարդու կուլտուրան, իր ինքնությունը զգացվում է։ Մարդը խոսում է, մենք ինչ ենք զգում իրենից։ Եվ ընդհանրապես, ես չգիտեմ, մեր երկիրը մտելա փակուղ է, գիտեք։ Մի հումոր կար, միշտ կարդում եմ, գիտեք այդ երբեր, երբ որ ԿՊԱ-ականները ընդհանրապես հələ չէին եկել, վարչապետը ասում է, թե որ երկիրը հումոր է, երկիրը ասում է, թե որ վատ վիճակի մեջ է, բայց ես եկա ու մենք մի անդունդի եզրին էր երկիրը, բայց մենք ասում է, մի քայլ առաջ գնացեք, հիմի մեր երկիրն է, հասկանում եք, այո, այդ հումորը իրականություն է դառը, այս վարչապետը եկել է, մենք անդունդի եզրին էինք, մի քայլ առաջ գնացինք արդեն, կարելի է այսպես ասել։ Մի մուլտ ունենք է սովետական ժամանակներից, չգիտեմ, դուք նայել եք ֆիլմ, այնտեղ աղջիկը, որ դաշտում ծաղիկներ հավաքեր, կանգնել էր չէր հավաքում, չէ, ռեժիսորն է ցույց տալի, ոնց ծաղիկ հավաքեն, օպերատորները, հետո ամբողջ այդ նկարահանման խումբը, մեր ժողովուրդն է, ամբողջ ազգով զբաղվում են քաղաքականությամբ, գիտեք, ամբողջ ազգով, նայն մեզ ոչ մի բան չգիտե, նրանք էլ են քաղաքականությամբ զբաղվում, ամբողջ ազգով ուզում ենք սովորեցնենք մեր երկրի ղեկավարին, թե երկիրը ոնց պիտի ղեկավարի, ահավոր բան է այսը, գիտեք, ահավոր, և այս մղձավանջույի մեջ է ժողովուրդը, երբ պիտի այս վիճակից ժողովուրդը դուրս գա, ես չգիտեմ ինչ ասեմ, երբ պիտի դուրս գա, այդ արդեն կերևար Գյումրիի ընտրություններից, այնտեղ պետք է սառույցը հալչի, ավելի շուտ, այնտեղ արդեն կսկսվի այդ ընթացքը, թե չէ ես ինչա բերել եք, ես այնքան զգում եմ ամեն ինչ, ես շատ նրբած զգացեմ, ընդհանրապես ամեն ինչ զգում եմ, ինչա կատարվում, սրանք մեր հայրենիքը չեն սիրում, հայ ժողովրդին չեն սիրում, ինչի են եկել, որ գրպանները լցնեն, են մեկներ զաթի իրան սենց ղեկավար է երևակայում, ուզում է իրան լավը զգա հոգեպես, գնում է Եվրոպաները, մեծ մարդկանց հետ նստում վերակենում, գյուղից եկել է քաղաքի տարիներով իրանց պապերից ապրած տան մեջ ապրում են, ասում է գնացեք գյուղերում ապրեք, չեք կարում գույքահարկ վճարեք։ Էլ չեմ ասում, դիտեք ինչ խայտառակություն է, այս թոշակառուն հարկ է տալի, որ ինքը թուրք լրագրողին այդ հարկով, մեր հարկատուի ու տուի հարկերով թուրք լրագրողների է հրավիրում, որ հետո գնան թքեն հայ ժողովրդի երեսին։ Գեղերնի հուշարձանում։ Թքեն հայ, այդ իսկական թուրքի կերպարը, նրանք էլ, որ հյուրընկալվում են հայի մոտ, հյուրընկալվում են, հետո հայի երեսին թքում են, մեջքից հարվածում են։ Ու մենք ինչ ենք մտածում ենք, թե երբ պիտի թուրքը
դաստիարակվի, երբ պիտի իր սարսե սիրտը հալվի, երբ պիտի ինքը մարդ դառնա, երբ պիտի մեզ հետ լավ վերաբերվի, չեն վերաբերվի, հա, հնարավոր բան չէ, մարդիկ այդպիսին են դրանք։